Ես, Աննաս, ամենաընկածս ու անարժանս, նախկինում աշխարհիկ կյանքով ապրած ու հիմա աշխարհից կտրված, աշխարհին ուրացած, Հիսուս Քրիստոսին գտածս, համարում եմ ինձ ամենացածրը և անարժան մեկը, ով պիտի ծառայեր Հիսուս Քրիստոսին։ Եվ ես գիտեմ, որ ամենաանարժանն եմ, որ պիտի ծառայեի Տեր Հիսուս Քրիստոսին։ Սակայն Հիսուս եկավ իմ կյանք, անարժանիս կյանք, և այդ հանդիպումից հետո ես փոխվեցի, ուրիշ մարդ դարձա, և իմ կյանքը փոխվեց, ես նոր մարդ դարձա Հիսուսով։ Մարդ, ով գտավ ճշմարտությունը, որ Հիսուսն է, որովհետև ես փնտրում էի ճշմարտությունը, և ես գտա, և ես գտա կյանքը, որ Հիսուսն է, ու մխիթարվեցի, ճանաչելով Հիսուսին։ Ես հանդիպեցի Հիսուս Քրիստոսին ու իմացա, թե սերը ինչ է։ Եվ այդ սերը, որ զգացի Հիսուս Քրիստոսի հանդեպ, ամենամեծ իմաստը դարձավ իմ կյանքի։ Ես սիրեցի Հիսուս Քրիստոսին ամենից շատ, իմ երեխաներից շատ, իմ ընտանիքից շատ, իմ ամուսնուց, իմ ծնողներից, իմ հարազատներից շատ, բոլորից շատ սիրեցի Հիսուս Քրիստոսին և սիրում եմ։ Եվ իմ սրտի մեջ, իմ կյանքում առաջին տեղում Աստված է, իմ սերը առաջին, ամենամեծ Հիսուս Քրիստոսն է։ Եթե դու սիրում ես Հիսուս Քրիստոսին, ուրեմն դու սիրում ես նրան բոլորից շատ։ Հիսուս Քրիստոսի կողքին չի կարող լինել ոչ ոք, նույնիսկ քո երեխան։ Դու չես կարող նրան սիրել հավասար։ Այդ սերը չի կարող համեմատվել կամ իրար կողքի դրվել։ Առաջին տեղում Տեր Աստված է։ Հիսուսն է իմ կյանքը, իմ ամենամեծ սերը, իմ կյանքի լույսը, իմաստը, երջանկությունը։ Եվ ես կարող եմ հավիտենականության մեջ ապրել, հավերժության մեջ ապրել իմ Տեր Հիսուս Քրիստոսի հետ։ Եվ ամենաշատը իմ կյանքում ես դա եմ ուզում՝ լինել հավերժ իմ Տեր Հիսուս Քրիստոսի հետ։ Փառք քեզ, իմ պաշտելի Հիսուս, իմ կյանք, իմ կյանքի լույս, աշխարհի լույս, որ եկար իմ խավար կյանք, որ անդունդի ամենախորքից ինձ քո սուրբ ձեռքով բարձրացրեցիր, դարձրեցիր քոնը և ինձ փրկեցիր և ինձ հավիտենական կյանք պարգևեցիր և քո սերը լցրեցիր իմ կյանք, ու ես ճանաչեցի քեզ, ու ես ունեմ հավիտյան կյանք քեզանով։ Փառք քեզ, իմ Հայր Աստված, որ քո որդուն, իմ Տեր Հիսուս Քրիստոսին տվեցիր ինձ, ու ինձ էլ տվեցիր նրա սուրբ ձեռքերին, ու ես գիտեմ, որ ում որ դու տալիս ես քո որդու ձեռքերին, նա երբեք չի կորցնում։ Տեր Հիսուսն ասել է, որ Հայրը, ում որ հանձնում է իր ձեռքերին, նա երբեք չի կորցնում։ Տերը մեզ երբեք չի կորցնի։ Նա իր ամեն մոլորված ոչխարին էլ գտնում է և հետ է բերում։ Փառք քեզ, իմ բարի հովիվ, փառք քեզ, իմ Հայր Աստված, շնորհակալ եմ քեզ, փառք քեզ, իմ Տեր Հիսուս Քրիստոս, շնորհակալ եմ քեզ, փառք քեզ, իմ Սուրբ Հոգի, իմ մխիթարիչ, որ ապրում ես իմ մեջ, շնորհակալ եմ քեզ, փառք քեզ, իմ Տեր Աստված։ Ամեն։